Վլոգ ենք նկարում, ես իրական դեռ մեյքափի փուլում եմ, մինչև վերջ պատրաստ չեմ։ Այնուհետև մանկության բլոգերը։ Ալիսան ասել մանկության բլոգեր։ Անին պատուհաս կների չգիտեմ որ։ Եղեք պատուհաս բառը, դու մեր այսօրվա վլոգի այդ միակ բառն ա լինելու, որովհետև Ալիսը մի անգամ ասեց պատուհասա, եկավ եկավ կրկնեց, հիմա ինչ ասում եմ, պատուհասա։ Եվ ուր ենք գնում ենք այսօր, մենք այսօր գնում ենք Բայց ես ասում ինչ նորավոր է։ Հա, այսօր Նարեի ծնունդն է և Նարեի ծնունդի առթիվ ենք գնում Եգիպտոս։ Նորավոր է ոչ։ Եվ վերցնում ենք ճամպրուկները, որպեսզի գնանք դրխկ շուխր անելու համար մի հատ ենք։ Ալիսա, դու ինչ ես անում, Անուշիկս։ Գնում եմ Եգիպտոս։ Ալիսա, հələ արի ճամպրուկը վերցնենք, Անուշիկ։ Տեսնենք կարում ես։ Լասա դավոք վերցնի։ Դավո։ Սկսվեց վլոգը երևի։ Ուրեմն մենք արդեն ճանապարհին ենք և ուղևորվում ենք։ Եվ չեմ հավատում, որ էլի գնում եմ երկրի։ Սա իմ այս տարվա չորրորդ դավո գիժես, ինչ է։ Չէ, չորրորդ չէ, հինգերորդ։ Դավո, խնդրում։ Ուրեմն մենք հասել ենք օդանավակայան և տեսեք ինչ մառախուղ է։ ԵՒ հուսանք ուշացում չի լինի և ինքնաթիռը նորմալ կթռնի։ Ոնց ես եկավ այնպես ասած։ Եվ ասում է դառնել եմ աերոպորտի ճանապարհով։ Ղեկն էս ցուրտ է։ Ղեկն էս վստահ եմ, որ Եգիպտոսում են շատ։ Երեխեքը մեծ մառախուղ է, ես ինքան վստահ եմ, նայեք Նարեն ա գնում ա։ Նայեք ով ա տան Նարեի վեշը։ Եվ մեր սիրելի Սեգաֆրեդոյում նստած Ալիսան, Սեգաֆրեդոյի ներկայացուցիչը։ Ուտենք և սպասենք մեր գեյթը բացվելուն։ Հանի ակնոցը երեխեք, ուրեմն Անին բոլոր հնարավոր տեղերում ակնոց է դնում։ Մութ լինի, ցուրտ լինի, Հիմնականում մութ ժամանակ։ Ավեշ է դնում դրա համար, որ Ալիսը ներվայնանում է և դրա համար Հա, ու առհասարակ ինչից ես ներվայնանում եմ, ինքը ավելի շատ է դա անում։ Ուրեմն մի ասա, որ դու դրանից ներվայնանում ես։ Լավ, երեխեք, պակա։ Վերջապես թռնում ենք, եղեք ժամ 20 րոպե, սպասել ենք ուղղակի, ուշացում էր դնում։ 1 ժամ 40 րոպե ուշացում ենք, հարտեզներն ենք ուսումնասիրում։ Հասկանում եք որտեղ կարելի է գնալ։ Թռիչքը պետք է լինի ժամը 6-ին, 8-ին։ Ես ցավում եմ, մենք արդեն հասել ենք չարաչար սխալ։ Ժամը 12-ից 21 է, մենք դեռ չենք թռել, 2 ժամ 40 րոպե օդանավակայանում ենք սպասել, 2 ժամ արդեն այս ձեների մեջ և այս օդում, այս օդում, օդում, օդում դեռ օդում չենք։ Մենք ամենավատ Ծնունդներն են։ Եվ մեզ ինչ ասում են, խնդիրի եղանակն էր, բայց այն դեպքում, երբ որ ժամը 8-ին էր մեր թռիչքը, իսկ ժամը 8-ին երբ Լառնակա և Փարիզ է թռավ, բացի մեզանից։ Եվ հուսանք ուշացում չի լինի և ինքնաթիռը նորմալ կթռնի։ Ինչպես նստեցինք սամալյոտ, դուրս ենք գալիս այդպես էլ։ Եվ մենք էլի աերոպորտում հաց ենք ուտում։ Նարեի ծնունդ, Նարեի շնորհավոր, սա մոմ եմ դնում ստեղ, շնորհավորենք։ Էլ չեմ ուտում։ Մենք փորձում ենք ծնունդս փոքր-ինչ հետաքրքիր անցկացնել օդանավակայանում։ Ուրեմն Նարեի ծնունդը հիմա օդանավակայանում։ Ինքը ներքից լացում է։ Հա։ Հանգու, հանգու։ Հեսա կշնորհավորենք և կասենք բարի ճանապարհ։ Սիրելի հետևորդներ, ես ուզում եմ բողոքեմ, էլի։ Ուրեմն մենք թռնում ենք Fly One կամպանիայով։ Խայտառակություն է։ Բոլոր կամերան մի բան ասեմ։ Fly One-ը ինչ մեղք ունի, որ մառախուղ է այդ ամբողջ։ Չէ, ճիշտ է ասում իրականում, բայց խնդիրն է, որ բոլոր ինքնաթիռները թռել են, բացի մերինից։ Անկեղծ Բոլորը։ ասում, նայ, եղանակն է բացը։ Լավ, մի խոսքով, հիմա քանի որ այնքան պարապ ենք, 4-ից 20 ա տվել մեր թռիչքը, և դա հարց է, մենք 4-ից 20 կթռնենք, թե չէ, ժամը 6-ից տեղ ենք, առավոտ ենք։ Անկեղծ ասա, Հիմա հերթով գնահատում ենք իմ ակնոցները։ Ակնոց 1։ Երդվում եմ, այս ակնոցը Արփին Կիպրոսում նավի վրա կորցրել է։ Եղեք ինքը որոշել էր վերցնելով։ Արփին որոշել էր, որ կարա ակնոցը դնի ու թռնի ծովը և հետո մի քիչ խմած էր ուղղակի։ Եվ հետո այդ ակնոցով, բան, այդ լիներ, բայց ցավոք Սենց ուզում էր Արփին կարա խմած։ Այս Ուղղակի կեղտոտ է։ Չէ, հա։ Երբեմն մեկ ենք նվիրել երեխեքին արել։ Հələ վրցրում։ Երեխեք, մեկ օր բանում, օդանավակայանում, 24 ժամ օդանավակայանում։ Պատուհաս ենք, Պատուհաս են բոլորը։ Բայց մի ասուքի թվայ։ Ալիսիանի հետ անցկացրել այդ ժամանակը ինչի ա ծիծաղելի, որովհետև իրանք ամեն երկրորդ խոսքը իրանց կռիվ ա, ամեն երկրորդ խոսքը, բայց այնքան ծիծաղալու կռիվ ա։ Ալիս չէր կռվենք։ Մի հատ մի կպի, խնդրում եմ։ Արա Կերեք իրան։ Մի օր։ Էս ինձ նայեք, Ալիս ինչ հավես է նայում անում։ Մեկ էլ Անին ինչ որ մի բան է անում, Անին սիրում է էլի շատ ջրի կանալ։ Ալիս ինձ անում։ Սա պատուհաս է, սա որտեղից եկավ ընկավ գլխին։ Այսօր արդեն երկրորդ անգամ ենք այս միջանցքով անցնում։ Նայես, արդեն երկու անգամ սամալոտ Բոլորին տարանք ճանապարհեցինք, մնացել ենք մենակ մենք։ Ինչպես հասել ենք ժամը քանիսն է։ 10-ի կողմերը։ Ծնունդս պրծավ։ Որոշենք վաղը նշենք նարեի ծնունդը։ Վաղը զարթնելու ենք, էլի դեկտեմբերի 3-ը լինի։ Room tour եմ անում արագ։ Մենք այնքան մեծ է սենյակը, շատ լավ է։ Տեսեք, այստեղ մենք երկու մահճակալ, Ալիսան։ Ահա որ սոված ենք, սա գնում ենք հաց ուտենք, տեսենք որտեղ կա տեղ։ Աղջիկներ, գնացինք ափ։ Շնորհակալ եմ։ Աղջիկներ, գնացինք ափ։ Ինչպես հասնենք որն է մեր համարը, հիմա հերթով փորձում ենք։ Հա։ Ոյ Աստված, պատկես մեկ մեջ մորթին։ Երեխեք, փորձում ենք բալկոնից հասկանանք մերն է թե չէ։ Այս դուռը սենց թեթև բացեցինք, բացվեց։ Փակե, բայց լավը չէր փակել, ապրես։ Հիմա ուզում հասկանամ, խի մեր դուռը չի բացվել։ Գուշակեկում բանալին երկրորդ անգամ չէր աշխատում։ Ով այ այստեղից քայլով գնաց reception, որ վերցնի բանալին։ Անգամ եմ գնում։ Մենք։ Այս անգամ ուղղակի բալկոն դուռը բաց չենք թողել, ափսոս։ Ենք խոսում եմ։ Guys, We're back. Did you Miss us? Because we Missed you. Ալիսա։ Աղջիկներ, գնացինք սենյակ։ Գնացինք քնելու։ Օր առաջին բարի լույս։ Բարի լույս։ Չես ուզում նորեն, չի ուզում երևալ։ Այս ամբողջ վլոգի ընթացքում լսելու եք, գնանք հաց ուտենք, գնանք հաց ուտենք։ Գնանք հաց ուտենք, ոյ նոր եմ արտացել, 8:30, դարախի վես ինչ ես արթնացել գնաց։ Ոյ ժամը 6-ից այս մարդու զարթուցիչը միանում։ Ոյ երեխեք, գլուխս։ Ես էլ եմ լսել, ես էլ եմ լսել, պրոստը ինձ քունս դառնում է։ Էներգի Ալիսա ջան, առաջին օրինակ կրիպ մաղը մի շարքի։ Մեր լողավազաներն են երեխեք հյուրանոցը ամենից մեծ է։ Կարոտել է ես այս արևը։ Մենք վերցրեցինք մեր ուտելիքը։ Ամբողջը սենք ան, եկանք զավակի, երեխեքին։ Հիմա էլ գնացինք ընթրիքի։ Տեսնենք, հիմա ցույց եմ տալիս իմ մամանը եւ ցույց կտամ վերջում, տեսնենք ինչքանն եմ կերել։ Եվ խնդրում եմ նայեք, ոյ, լավ գեշ ամանես, բայց համարյա կերել եմ։ Սա գնում ենք լող աղջիկներ։ Ուրեմն մենք պատրաստվեցինք, այնքան արևա, չեք պատկերացնում, այնքան հավես է, ճիշտ է, իմ ուզած տոթը չի, բայց ոչ, ուզում հասնում կամերաս կերտու տապա ինչ մի վայրկյան։ Գիտենք, հեսա մի երկու րոպեից հասնում ենք, որովհետև մենք անցած անգամ որ հանգստանում ենք, մեր հյուրանոցից էլի բան, ավտոբուսով տանում ենք, երկու րոպեում հասնում ենք։ Եղեք քշեց, ես հիմա բերի, չգիտեմ, ես ունենք։ Եվ նեղվել եմ, ինչը ճիշտ, ես ակվապարկի հույս ունեի, Նարեն բերեց մեզ ծով։ Այստեղ մարմնամարզություն է անում այս նավի վրա և կանգնելու տեղ, պարկովկա եմ մկալ կանգնելու տեղ կտրականապես չկա։ Աղջիկներ, մենք եկել ենք ափից, սիրուն պատրաստվել ենք, հագնվել ենք, ու չգիտեմ ինչ ենք։ Ու հեսա կգնանք կողքի ռեստորանում հաց կուտենք, всё։ Սա իմ մեյքափն է այսօրվա արած, մազերս ուղղակի չորացրել եմ, ոչինչ չեմ արել։ Փակում ա դռները։ Ահա, Նարես նայեք, իրա բնական մազերն է։ Հիմա Կիպրոսի նման ուզում եմ կռիվ գցեմ ձեր մեջ, քանի սիրուն եք, նկարում եմ։ Այսինքն ինչ կռիվ է դա։ Այսինքն կռվեք։ Տեղից, հա։ Սկզբի համար։ Դու չես նկատել, որ ես Մի արա։ Հազար եմ ասել, եղունգներդ մի մտցում աչքիս մեջ։ Գալիս եմ դեմքդ մաքրեմ։ Դες բացի ես քեզ կմաքրեմ ստեղից։ Ոյ ջան։ Տար սրանց տեղից։ Աղջիկներ, հերիքա գնաց եկելի, թողեք պատրաստվեմ։ Ես ու Նարեն եկանք և առանք տարբեր տեսակի մրգեր։ Մի աշխարհ միրգ։ Մի աշխարհ միրգ, Նարեն շատ ա սիրում մրգեր։ Էս ինչ լույսեր ա հեռախոսից վրա։ Տենց երեկոյան նեղված եք, որ իմ ծնունդը անցավ Դե 10 ժամ օդանավակայանում։ Մենք ստեղ եկանք արդեն 9-ի 10-ի կողմերն էր, հաց կերանք, գնացինք, քնեցինք։ Ասեցին, մի մտածի, վաղը առավոտից քո ծնունդն է կրկնում։ Վաղն ա դեկտեմբերի 3-ը, ես ասում եմ, առավոտը արթնացանք, դուրս եկանք համարից, քայլում ենք դեպի, չեմ հիշում ուր, սենց արեցին, նենց արա երևա։ Սենց արեցին, ու վերջ, ինձ անում պրծավ։ Հիմա ահավոր մանթու եմ, Ալիսը գործն էր անելու սենյակում ա, ու բան Ես որ էս իր ծնունն է, ու նեղվել է, որ ոչ մի բան չենք արել։ Նեղվել են, ասում եմ, որ դու նեղվես, որ դուք ոչ Բայց հիմա ախր խնդիրն ինն է, որ իր ասելուց հետո էլ աներն էլ մի քիչ։ Դե ոչ մի բան մի արեք։ Ուրեմն հիմա մենք ոնց որ խաբել ենք Նարեին, այստեղից դուրս ենք անել, ավելի ճիշտ Անին ոնց որ դուրս ա տարել, իբր նկարվել բան, որպեսզի ես սենյակը զարդարեմ Նարեի համար։ Ունենք այսպիսի մոմեր, որոնք այսենց սիրուն կմիացնենք ու սենց սիրուն կշարենք այստեղ։ Միացնենք։ Ես նոր գիտակցեցի, որ ստեղ 1000 հատ փուչիկ կա։ Նու 1000 չէ, բայց խնդրեմ, մի հատ նայեք, քանի ինչքան քանի հատ փուչիկ կա։ Այս 21-ն է, ու ստեղ անկեղծ եմ ասում, ահա որ շատ փուչիկ կա։ Այս Անին իր գլխի գալիքը գիտեր, ես ձեզ ասեմ, դրա համար ինքը տարա, որ ես այսքանը փչեմ։ Ու հիմա ես չգիտեմ այսքանը ոնց եմ փչելու։ Բասի, բասի, բասի։ Բացի։ Չեք պայմել ոչ մի բան անել։ Անի, ես հո սրտանց չէի ասում է։ Ալիսը պարում է։ Ուրեմն մենք եկել ենք լողավազան։ Hi guys, բայց արև չկա։ Եվ շատ վատ է ամեն ինչ։ Չգիտեմ, ինչ ենք անելու այս եղանակին։ Չգիտեմ։ Սիրելի հետևորդներ, հիմա ես ձեզ ցույց կտամ մի շարք պատուհասների։ Գլխիկ այս երեխեքը պատուհաս են գլխից, լուրջ եմ ասում, ինչ որ սխալ կամպաշ կա։ Սա Նարեն ա, երեխեք։ Նարեն որ բանա, հա, մի րոպե։ Նարեն, ասեմ քանի ժամ ա լողանում։ Քանի ժամ։ Մի ժամ ուղիղ լողացել է այսօր։ Ճիշտ է ասում։ Ինչ է ճիշտ ասում։ Քանի ժամ ես լողացել։ 17 րոպե։ 17 րոպե չես։ Սխալ ես խոսում, է։ Հենց հիմա ստում ես։ Հիմա լուրջ եմ ասում, ես իրանց հետ էլ չեմ գալու։ Ոչ։ Ոй, մենք էլ չենք էլ տանելու։ Մի հատ ձեր սենյակը նկարի, մի հատ ձեր նկարի, նկարի։ Էս Քո փուչիկներն ա։ Այդ մասը չի երևում։ նկարի, նկարի, որ երևա, հələ ստեղ նկարի։ Ինչ։ Իսկականից։ Չի թողում միասնես նկարեմ։ Եվ պատրաստ ենք ու հիմա գնալու ենք ֆարշ այսօր։ Տեսնենք, ոտքով ենք ուզում գնանք միանշանակ ու տեսնենք կգտնենք թե չէ։ Ցույց տամ ձեզ իմ մեյքափը։ Մի հատ ունքերս ուրեմն սանրում եմ լավ գելով, էլ այստեղ չի պամ, անդադ իջնում է։ Անի, լարիստե։ Անի կասեմ։ Начинается тут. Այ ոնց ջայն մամա լինի։ Գնացել եք անգլիադրում։ Երեխեք, չպրծաք։ Հավաքի շորերդ։ Արա դե սպանեցիք։ Անի ջան։ Իրանք են է թափել։ Ի։ Դու չես թափել, ես հավաքել էի։ Էս ումն է։ Հիմա չի։ Անի իմն է։ Էս ոնց է Անի ջան, Անի ջան, նկարում ես, հավաքի զարդերը։ Նո, դու թափեցիր էդի, որ Ինչ եմ վերցրել։ Մենք հասել ենք, տեղ չկա, մենք տվել ենք տիկետ, բայց չեմ կարծում, որ այսօր կմտնենք։ Շատ շատ սիրուն է ամեն ինչ իրականում։ Սենց է երգում տեղի սաքսոֆոնիստը։ Մեզ ասել են, որ այսօր կարաոկե կա։ Ասում եմ գնանք երգենք կարաոկե, Մանես ասում է կգնաս այնտեղ կմնես երգես, չեմ հասկանում։ Ալիսան պարապում որ գնա կարաոկե։ Վերա։ Ոյոման, Էրիկա հազաս հիվանդ է։ Եկի նման է եկի։ Նրա մասին, թե Եգիպտոսում ինչ լավ եղանակ անդրը սկսվեց։ Ինչ ես անում։ 5 րոպե մեկ նեղանում ես, պետք է սիրտը շահի, բա էդ ինչ է։ Արա, բա չես նեղանում, ես եմ լսում։ Արա, մի արի սիրտը շահի։ Բա ես չեմ ուզում այդ վատ միջավայրում նստել։ Մի արա։ Գնա, արա, ինչ ես անում։ Անում, հասկացանք իրար։ Չէ, չհասկացա։ Ինչը չհասկացար, այ նորից քննարկենք։ Ներեցին իրար։ Ասում եմ մեկը չեմ ներել։ Մենք ես 5 րոպե հետո։ Էլի պետք է Ալիսա, սիրտը էլի եմ շահի։ ասում։ Նարեն ուրեմն տոլերանտությունը բռնել է։ Նարեն ջահիլ եմ դառնում։ Այսօր Անին եմ։ Բայց հա, Անին է։ Այսօր տեղերը փոխել Անին է ջահիլ։ Ոչ մի բանի հետ կապ չունի ինչ լինում, ահա ինքը մեղավոր Այսօր հասկացա, որ Անի շատ ճիշտ քաղաքականություն Լավ է, չէ, է։ տենց է, ես Հա, հա, ինքը լավ, երեխեք, ես տոլերանտ եմ, երկուստը ճիշտ եք։ մեջ ինձ քցում եմ։ Ինան էլ ա եկել։ Ասեմ ով ա միջին մարդը։ Ով ա միջին մարդը։ Դու։ Դու պուճիկն ես։ What chocolate ice Ինու։ cream? What chocolate? Chocolate Chocolate. And Chocolate. And I what? Want chocolate ice cream. Ice cream? Wow. Okay, tell Why me. Now. Ina, let's speak English. Now. Why? Now. Նարես նոր լողացել վերջացրել է, պուդրան սաղ թափեց։ Երևի պուդրան 4000։ Ցյալը։ Ուտում եմ լողանա։ Հա, լավ չես։ Կատակ ես անում, կատակ ես դու։ Հիմա պատրաստվում ենք։ Մի հատ անզորոցիկ կտաս։ Մի հատ անզորոցիկ։ Այնո ա գալիս։ Վայ։ Վայ, որտեղից там չկա։ Անզորոցիկ ա ուզում։ Ալիսա էլ եկել ես հաց ուտելու։ Ախպերներս բացում ենք, հաց ենք ուտում։ Բացում ենք էլի հաց ենք ուտում։ Տեսնենք Ալիսայի ընտրությունը։ Ինչ ա մեջը։ Չէ, լավ, համով չի լինի։ Լավ, որոշ։ Ընտրում ենք։ Ռավիոլի եմ կերել, այստեղ ռավիոլի է ժամանակին, շատ համով էր, բայց ոչ մեկ չհավանեց դեռ։ Տեսնես, սթորի ակցիա 15-րդ անգամ արել եմ սթորի։ Բան է դարձել։ Կա։ Երբեք։ Okay։ Եմ Ալիս, ես չեմ կրկնում։ Մարդիկ տարբեր են, Ալիս։ Տարբեր են Ալիս։ Մանդո։ Դե հացը կեր։ Ուտում եմ, հացը շատ։ Բարի լույս։ Բարի լույս, այս ինչ ա իմ մազերը, չգիտեմ։ Գնում ենք ափ։ Ճիշտ կհասկանամ։ Սխալ չեն գնում, հեսա դուրս ենք գալիս երևի։ Բնավորության մասին գնաց սփիչները վերցրեց 3 հատ ու իր համար խնդիր չէր ընդհանրապես այդ 3 հատ սփիչը պահել, ուղղակի որ մեր ձեռները, հա, չի ծանր, ուղղակի որ մեր ձեռքերը դատարկ են, հա, ամեն մեկը ձեր սփիչը բռնեք։ Հա, բայց իսկ պիտի ձերը վերցնեմ։ Բա այսօր որ բան էիր վերցնում, ինձ ասես գնամ մեր ամեն մեկից համար երկու հատ հաց հացրու։ Ու գիտես Ալիսը եկել է ինչ ասում, ինձ հանում։ Քանի հատ հաց ես դրել, ասում երկու Ալիս քո պատճառով։ Ասեց չէիր կարող երկու հատ ավել դնեի։ Հա, Ալիս, օր իսովիս, ովիս դու։ Ֆրացիր իմ վրա։ Լավ արեցի, բա ռեալիթի եք նկարում։ Թաս կողմից ենք աչքից դուրս եկել։ Okay, կողք գնանք կողք, պապա։ Իսկ դու հատուկ ես տեղից։ Ես վեր կողք սոտ ակվապարկ դուրս եկանք, մտեք ակվապարկ։ Ուրեմն Անին չի սիրում գնալ ծովի ափ ու ինքը ամեն ինչ անում է, ու ինքը ամեն ինչ անում է, որ մենք գնանք դիմացի հյուրանոցի ակվապարկ, ու ինքը այսօր առավոտ ես նկատել էի, ուղղակի ձեն չէի հանում։ Ու ինքը այսօր առավոտ արթնացել է շատ դանդաղ, ահա որ դանդաղ, որ մենք ասենք լավ ուշ եղավ, այսօր չգնանք ափ, ինքն իրարու տենց բաներ արեց, ու հիմա հյուրանոցից, ու հիմա հյուրանոցից, ու հիմա հյուրանոցից դուրս եկանք լրիվ ուրիշ հատվածով, դուրս եկանք միամիտ այն ակվապարկով հյուրանոցի դիմաց, Դուրս եկանք միամիտ դուրս եկանք։ Խնդրում եմ նայեք ինչքան սիրուն է ծովը այս վերևի հատվածից։ Սա գեղեցկուհին Արեն և Ալիսան չգիտեմ արդեն իջել է, որ շատ-շատ սիրուն է։ Ուրեմն մենք պատվիրել ենք, սա իրենց մի կիլոգրամ սիֆուդն է։ 5 հատ կրիվետկա են բերել ու երկու հատ են բրինձ և այս տեսարանով ուտելու ենք։ Մի հատ էլ բան, մենք որ քննարկում ենք իրար հետ ինչ-որ մի բան, հես խոսակցության կեսից փախնում։ Դիմացում Դուք տեսել եք մեր խոսալը։ Ինչ ենք խոսում, ասում ենք, Ալիս, ինչու մեր ցանկությունները չես հարգում, ու ուզում ես որ քո ցանկությունները հարգենք։ Ինչ ցանկություն։ Երեխեք անդադար կռվում են, անդադար։ Բա հիմա երբ որ ես քեզ բան եմ ասում, Մենք հասկացանք ինչի Անին ինքն ունի, չէ՞, որտեվ ասում է մանգոյի սոկ չունեմ, Անի մաման meanwhile վայրկյանը մեկ։ Օգտակար է։ Մաման 55-րդ անգամ արդեն Ան, ասում ամեն դեպքում կարող է խմես սնունդը։ Մի հատ համը տես։ Երեխեք չեմ սիրում, ես Եկել հասել ես Եգիպտոս, մի հատ համը տես։ Մենք եկել ենք Старый город և շրջում ենք Old Egypt ենք եկել, որ երեխեք, ես մանգո չեմ սիրում, շատ քաղցր է իմ համար։ Աման 55 անգամ այդ մանգոյի քամած սոկը առաջարկեց։ Հնալիս լավ ամեն ինչ։ Շատ շոկոտ։ Բայց շրջելու ոնց կա ամենը։ Հա, նա Աստիճան ա լինում, ցերեկը, գիշերը մինուս։ Մինուս։ Քամաշոք, հա։ Ժողովուրդ, այնքան շատ եք նայեք, այսքան հələ կեսն էլ այնտեղ են։ Սա մերոնք են։ Իսկ համար լավ է։ Իմ համար այսօր նոր լավ է անցել։ Ոյ, փառք։ Գիտես, գնում ենք վաղը։ Ալիսա, հեռու գնա։ Եկ սառնամանիք էլ լսա բասանոշկի գնայեք։ Նայեք թագուհինա։ Ինա, պարում ես։ Էդի chicken-ի ձև է։ Ինչի ձև է։ Chicken-ի։ Chicken-ը? Chicken ես դու։ Ուրեմն գիշերվա ժամը 11:30 է եւ մամայի ծնունդն է։ Տորտիկները, քանի որ ժամ 12-ին հյուրանոցը ժամ 11-ից փակ է եւ չէին կարող շնորհավել, մենք տորտիկներ ենք վերցրել, մոմեր ենք դրել եւ նվերը։ 17 Pro Max։ Այո, մեզ միացել են 3 օր հետո մեր ամբողջ ցեղը։ Եվ հիմա այդպես բոլորով գնում ենք մամային շնորհավորելու։ Մամայից որ նա մամային։ Իսկ ես ունեմ ջերմություն։ Չեմ կարծում, բայց որ ջերմություն ունես, հա։ Ունեմ։ Նարեն այրանը պրոստը sense ահա որ ներշնչել է, որ ինքը ջերմություն ունի, դրա համար ջերմությունը հեսա կբարձրանա։ Այ, Դեղ եմ խմել։ Բայց ես բան չեմ ասել։ Դեղ եմ խմել։ Էս ոնց է սոլ, էս ինչ ոտոն։ Տարա էլի Ալիսի ձևերը։ Նստած ենք երեք հաց ենք ուտում։ Ոչ մի բան չի եղել։ Ոչ մի բան չի եղել, Հաց ենք ընդամենը ուտում։ մենք երեք Նստած, նստած երեքով նստած հաց ենք ուտում, եկե Ալիսը, ասի պիտի երկու ձեռով անեմ։ Էս ինչ ոտո անցնում։ Բռնի, ես հեսա կասեմ, սպասի։ Սկզբի համար։ Բռնի համ ինքնուրույն էլ ասա։ Հələ սրան։ Դուք իրար չեք սիրում հասարակ։ Օ, քեզ էլ սիրում ենք նենց։ Ով Անի հետ ճամփորդել։ Երեսուն մարդիկ Անի հետ Ես ճանապարհորդել։ ճամփորդել եմ Լավ, Անի իսկ հետ, ու կգ դժգոհ Անին, չեմ։ Ես դժգոհ չես, չէ՞։ Երբ Դու էլ Անին ես տոլերանտ, Անի երեխեք զալգույց մեջներից չես ասեմ, ես որպես ճանապարհորդող անձ բոլորի նազուտուզը տանող մարդ եմ։ Իմ համար ամենալավ ճամփորդող, որ ես իրա հետ տենց պրям կճամփորդեմ, դա Հասմիկն է։ Հասմիկն է։ Քեզ պաչիկն է։ Անին ասում է, ես միշտ ես կհարմարվեմ, միշտ կսրտով լինի։ Առավոտը մենք ուզում ենք ծով գնանք, Անին չէր ուզում ծով գնալ։ Ինքը այսպես դանդաղ վեր կացավ, ինքը եթե արագ է պատրաստում, որ առավոտը ես տենց բան չէի տեսել։ 5 ժամ պատրաստել։ Լավ չի, չէ՞ որ դանդաղ եմ պատրաստում։ Հեյ։ Ինչ էր։ Ինչ որ չի կարող քայլի։ Հիմա կասեմ, թե չեմ Խալա կարողանում քայլեմ։ Ալիս վրես պահի։ Գնացել էինք ծով եւ նստեցի ծովի մեջի բաներից, կամերներից, որ տանում են այդպես լավ ուժեղ, պտտեցնում եւ հետ են բերում։ Իջնելուց նավի բան կատերի մեջ պետք է իջնենք, եղեք ոտս սենց հոտ տվեց, ծունկս ուղիղ մտավ այդ բանի նստարանի սուր անկյան մեջ ու հիմա Oh my god։ Oh my god, ու հիմա ծունկս չեմ կարողանում ծալել, այդպես լավ կապույտ է այդ հատվածում։ Եվ ես այդ ֆոնին։ Քայլի հետ տենամ կարում ես։ Նորմալ, լրիվ նորմալ կարող եմ քայլել, բայց ծալելուց ահավոր ցավում է։ Լսի, ինչ որ խնդիր կա ուրեմն։ Ասում եք։ Եվ Ջենափը գնում է աշխատելու։ Մի 10 րոպե։ Ալիսային 5 անգամ ասեցի, խնդրում եմ ինձ կբերես սառը, քաղցր, սուրճ, բերելա տաք, սուրճ։ Բայց որովհետև ցուրտ է։ Բայց ցուրտ չի, բայց ես սառը բան եմ ուզում, ես տաք կուֆե չեմ սիրում։ Վերցրու։ Ես հյուրասիրում էի։ Եգիպտոսի ամենախնդալու բաներն է, որ ասենք նստած ենք լինում, մեզանից մեկը հելում ասում, երեխեք ինչ կուզեք ձեզ հյուրասիրեմ։ Բայց մենք այստեղ ամեն ինչ անվճար Եվ ուրեմն մենք պատրաստվել ենք, գնում ենք մամայի ծնունդը շնորհավորելու այստեղ։ Հետո ճիշտ ասած չգիտեմ ինչ պլաններ ունենք, անդադ փոխվում է։ Իմ ծունկը շարունակում է ցավել, ես չեմ կարող իրան բացարձակ ծալեմ։ Ու տխուր եմ այդ առիթով։ Նայ, տեսնեմ քո սև լինելը։ Լավ է, լավ չի երևում, հա։ Մի քիչ մքոտ է, նահեն եւ նայել Ալիսան է պատրաստվում է։ Երեխեք, դե ես կլոր տարի սև եմ։ Կլոր տարի սև ես, Ալիս։ Իրականում սենց չենք խոսում, դա կատակ։ Բայց հիմա սրա վրից պետք է հագնենք սպարտիկա, որովհետև ահավոր ցուրտ է դրսում։ Մի հատ էլ ես որ ես մունաթեքել։ Մետ կվերցնես զարադիշ։ Սկսված է գնում։ Երեխեք, ես անին որ պատրաստվում ա, վсё, բոլորիս պետք է Ա դե սպասում են այդ մարդիկ։ Դե վեր կաց։ Ամեն առավոտ էս օպուշ ամեն առավոտ ու մի անգամ չի որ գոռում է։ Ասկի դրանով չեք ելնում։ Ճիշտ ասած, ես հասկացա, որ մենք միշտ կռվում ենք, բայց դուք կադրի ետևում չեք տենում, մենք իրար շատ ենք։ Սեր է տիրում։ Անների գրկել։ Չեմ կարող մի բան ասել։ Սիրելիներս, ուրեմն այս իմ աջ ոտքը Անին սենց անում, աջ ոտքս թափելու բան է։ Հա, ծունկս չեմ կարողանում ծալել։ Ու այսօր էլ հենց այդ նույն ոտքից ներքևի հատվածում ճղել եմ վոլեյբոլ խաղալուց աբասների մեջ։ Ցավում է, վնասվեցի հենց նա։ Երեկվանից Անին Էս մի ոտս չկա։ Աջ ոտի վրա է աշխատում Անին կոնկրետ։ Փորձարկում ենք անում սիրելի հետևորդներ Dubai Chocolate։ Ինչ ես երևում ստեղ։ Ան համով չի լինելու, այնքան վստահ եմ։ Բայց այնքան է գովացել աշխատողը։ Խե դեմք նայեցեք։ Հայ, բայց համով չի, հո չի գալիս։ Համով չի, հո չի հասկացել համը։ Վաու, չէ, վաու, չէ։ Վաու, չէ, բայց։ Գնաց, փորձարկում ենք։ Համով է, բայց։ Մի քիչ այդ խրթխրթանությունը չկա։ Կա։ Ոնց որ սովորական շոկոլադ լինի։ Բան կա։ Դա օրինակ շոկոլադ է։ Նորմալ խոսամ։ Եւ ուրեմն սա մեր վերջին օրն է։ Եվ այսօր մենք էլի ծնունդ ունենք Հովոնովա։ Uncle-ն է, my uncle's birthday։ Հիմա գնանք մլքերը առնենք։ Մանգո ա ուզում նարես։ Մանգո եմ տանելու են, ուճոր մրգերից եմ տանելու, ինչ դեպքում տանելու են։ Մենք համերաշխենք։ Հենց մեր Հələ տես մի խոսա։ Մենք համերաշխենք։ Մենք համերաշխենք, всё։ Վերջին օրը։ Ուրեմն ստեղ բոլորը գալիս ասում են, որ իրանք twins են, բայց իրականում ոնց նման չեն, ես կարծում եմ։